շնորհակալություն։ Ես ցույց եմ գործընկերներիս հնչեցրած մտահոգությունները, ուղղակի կուզենայի ավելացնել, որ այս ցուցանիշի այսպիսի տխուր պատկերի մեջ իհարկե շատ մեծ դեր ունի 44-օրյա պատերազմը եւ այն ամբողջ ապատեղեկատվությունը, որը այդ բոլոր օրերին հորդեց լրատվական դաշտից եւ շատ հաճախ, այստեղ չեմ ուզում ուղղակի լրատվամիջոցներին արտարացնել, բայց մենք բոլորս գիտենք, որ տրվում էր պաշտոնական տեղեկատվություն, ռազմական դրություն էր եւ լրատվամիջոցները պետք է դա հրապարակեին, հաճախ իրավունք չունեին կասկածի տակ դնելու, բայց սպառողը քաղաքացին միևնույն է, այդ ամեն ինչի մեղավորը վերջնական արդյունքում դիտում է լրատվամիջոցին։ Անշուշտ առկա է նաև բևեռացվածության հարցը, որը մատնանշեց պարոն Մելիքյանը։ Մենք հիմա չափազանց բևեռացված մի իրավիճակում ենք եւ ունենալով այնպիսի մեդիա դաշտ, ինչպիսի մենք ունենք, այսինքն որտեղ ըստ էության անկախ լրատվական դաշտ ձևավորված չէ, մենք գիտենք, որ տարբեր մեդիաներ տարբեր ազդեցությունների ներքո են, տարբեր օրակարգեր ունեն եւ այդ քաղաքական բևեռացվածությունը անշուշտ չէ կարող չպրոյեկտվել մեդիա դաշտի վրա եւ չունենալ իր բացասական հետևանքները։ Եվ երրորդ ամենակարևոր խնդիրը դա մեդիագրագիտությունն է, ամենտեղ էլ իհարկե կա լավ մեդիա, լավ տեղեկատվություն տվող որակյալ լրագրությամբ զբաղվող լրատվամիջոցներ եւ ոչ այդքան, այստեղ շատ ավելի կարևոր խնդիր է, որովհետեւ մենք կարողանանք աշխատել մեր հանրության մեդիագրագիտության աստիճանը բարձրացնելու ուղղությամբ, որպեսզի նրանք ինքները կարողանան տարբերակել որակյալ մեդիան անորակից եւ ինչպես նշեց պարոն Ալավերդյանը, այդ perfect TV-ները եւ այլ գոնե այդպիսի ցնցող թվերով դիտումներ չունենան։ Սա ես կարծում եմ, որ իրականում շատ լուրջ հարց է եւ ներեցեք համարում եմ, որ տեղեկատվական անվտանգության հարց է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, խնդրեմ։